Սիրելի հայրենակիցներ, հարգելի խորհրդարան, արդեն 3-4 օր է մենք դահլիճում ազգային ժողովում քննարկում ենք իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից ներկայացված թեկնածուներին, երկուսը վերաբերվում են ՀՌԱՅ-ի անդամության և որն արդեն ավարտվել է, և երրորդը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի համար ներկայացված թեկնածությանը։ Ընդհանուր գծով բոլոր 3 թեկնածուներին կարելի է գտնել, թեկնածուների համար կարելի է գտնել 2 ընդհանրություն։ Առաջինը դա այն է, որ ներկայացված է իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից, և երկրորդը դա բոլոր 3-ն էլ տարապում է նույն հիվանդությամբ, որը ես կորակեի խոսքահոսություն, ավելի ռուսերեն պարտարծա սլավեսնի պանոս։ Դա ինչին է վերաբերվում։ Ելույթները, երբ որ լսում ենք ծրագրային անելիքի, խնդիրների, լուծումների, գույքագրման, որևէ բան չկա, անտրամաբանական, ամբովանդակ, հիմնականում շարահյուսական խնդիրներ ունեցող, չեն լսում հարցերը, կամ միգուցե լսում են, հասկանում են, բայց հարցերին չեն պատասխանում, հնչում է մի հարց, տրվում է բոլորովին այլ պատասխան, կամ առհասարակ որևէ իմաստ չներկայացնող հարց է հնչում ՀՌԱՅ-ի թեկնածուին, թե ժողովրդավարության որ մոդելն է կողմնակից, որևէ բար ժողովրդավարության մասին չենք լսում։ ՀՌԱՅ-ի թեկնածուն ասում է, որ մենք պետք է գրական հայերենը վերադարձնենք մեր կենցաղ, բայց խոսում է ժողովրդավարության շլյուզները բացելու մասին։ Սա ևս անտրամաբանական է, եթե հայերեն ենք վերադարձնում, ապա խորհրդարանի ամբիոնը առաջին և կարևոր տեղն է, որտեղ պետք է խոսենք իրականում հայերեն։ Խոսում են ուժեղ պետություն ձևավորելու մասին, հարց է հնչում, ասում ենք, թե հայկական շահը ձեզ համար որն է, չկա որևէ պատասխան։ Ամեն ինչի մասին խոսել, բայց բուն ըստ էության պատասխան չկա։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանին, ապա նույն գնահատականը ևս այստեղ կարելի է տալ։ Ընդդիմությունը խնդիր ունի իրականում պարզելու համար, թե իշխանության կողմից ներկայացված թեկնածուն կլինի Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան, թե ան կլինի իշխող խմբակցության կամ իշխող քաղաքական ուժի համար, սրտի համար ցանկալի իրավապաշտպան։ Սա ևս ընդդիմությունը փորձում է գնահատական ստանալ մարդու իրավունքների պաշտպանության պաշտպանի թեկնածուից այն ամենի մասին, որոնք իրենց մեջ պարունակում են աղաղակող խախտումներ մարդու իրավունքների, ակնհայտորեն հաստատված, սահմանադրությանը և մարդու իրավունքներին հակասող, այսինքն բոլոր իմաստներով, որոնք որ պետք է գնահատական տրվեն, որպեսզի մենք հասկանանք, որ հետագայում, եթե նմանատիպ քայլեր արվեն, ապա մարդու իրավունքների պաշտպանի կողմից մենք կարող ենք ակնկալել արդյոք իրական, օբյեկտիվ և անաչառ գնահատական տեղի ունեցողին կամ տեղի ունեցածին, և այս պարագայում չենք ստանում ևս որևէ գնահատական։ Բնականաբար մենք չենք սպասում, որ պետք է լինի դատապարտող որևէ հայտարարություն, բայց առնվազն ողջամիտ կասկածի փաստը կարելի արձանագրել, մտահոգությունը կարելի էր փաստել, ևս չեղավ որևէ մտահոգություն։ Իշխանության հասցեին չհնչեց որևէ սուր գնահատական, քննադատություն և այլն։ Սա ևս խոսում է այն մասին, որ մենք այստեղ խորհրդարանում քննարկում ենք իշխող քաղաքական ուժի կողմից ներկայացված թեկնածուներին, որոնք ընտրված են իրենց քաղաքական շահերի տիրույթում, իրենց առաջնահերթությունները առաջ մղելու նպատակով։ Սա որպես նախաբան, սակայն մենք ունենք ավելի կարևոր օրակարգ այսօր Հայաստանի Հանրապետության համար, դա իհարկե արդեն սկսված և ընթացքի մեջ գտնվող հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումն է։ Հայաստանը կողմ է Թուրքիայի հետ հարաբերությունները առանց նախապայմանների կարգավորելու հարցում։ Այս արտահայտությունը եղել է, այս արտահայտությունը կա և կլինի Հայաստանի բոլոր ժամանակների իշխանության մոտ։ Դա կլինի նաև Հայաստան պետության և Հայաստան դաշինքի, որովհետև այլ բան ասել այս կոնտեքստում իհարկե հնարավոր չէ, որովհետև ոչ մի պետականամետ ուժ կամ պետական գործիչ չի կարող ասել, որ Հայաստանը դեմ է Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելուն, իհարկե դեմ լինել չեն կարող, բայց ինչպես ասում են, սատանան թաքնված է դետալներում, մասնավորապես նախապայմանների հարցը, եթե արտաքին
դաշտում նախապայմանները քիչ թե շատ հասկանելի են, ապա այստեղ մենք պետք է քննության առնենք ներքին նախապայմանները, մասնավորապես այն ելակետային դրույթները, որոնք պետք է առաջադրվեն իշխանության առջև, որպիսի գործընթացը ստանա հանրային լայն լեգիտիմություն եւ երաշխավորվեն հայկական շահի հենասյունային կետերի պահպանումը այս ամբողջ գործընթացում։ Ես որպես հայ մարդ եւ համարարությամբ ժողովրդին ներկայացնող պատգամավոր ունեմ իմ սեփական նախապայմանները իշխանության առջև եւ կարծում եմ, որ ինչպես 100 հազարավոր Հայաստանում եւ միլիոնավոր ամբողջ աշխարհում հայ մարդիկ եւս ունեն այդ նախապայմանները, որոնք պետք է հաստատվեն իշխանության կողմից միջև մանդատ շնորհելը։ Մասնավորապես դա վերաբերվում է առաջինը հայկական բախտավոր եւ գունագեղ Շուշիում ստորագրված Ալիևի եւ Էրդողանի հրճակագրի հայկական հակ-հայկական կետերի նկատմամբ դատապարտող հայտարարություն իշխանության կողմից, երկրորդը պետք է հայտարարվի, որ 1.5 միլիոն հայերի ցեղասպանության հարցը, միջազգային ճանաչման դատապարտման հարցը պետք է վերադառնա Հայաստանի արտաքին քաղաքականության գերակա ուղղություն, եւ այդ առումով պետք է հնչի կոնկրետ դիրքորոշում, եւ երրորդը պետք է հրապարակայնորեն ճանաչվի, երաշխավորվի եւ առաջ մղվի Արցախի ժողովրդի իր պատմական հայրենիքում ինքնորոշվելու բնական իրավունքը։ Եթե առաջին երկուսի պարագայում դեռևս հնարավոր է վարել քաղաքական դիսկուրս եւ իշխանությունից ակնկալել կոնկրետ գործողություն, ապա երրորդի պարագայում դեռևս ես շատ թերահավատ եմ եւ վերաբերվում եմ բավական կասկածով։ Ինչու՞, որովհետեւ չորեքշաբթի օրը հարցու պատասխանի ժամանակ իմ այդ երրորդ հարցի պատասխանը ստանալու նպատակով հնչեցված հարցին ի պատասխան ստացանք ինչ մասսարկություն, ստացանք վիրավորանքներ, ստացանք որևէ ձևով չհիմնավորված մեղադրանքներ, բայց ոչ պատասխան։ Արցախի ժողովրդի իր պատմական հայրենիքում ինքնորոշվելու իրավունքը փաստացի չճանաչվեց։ Ավելին, ասվեց հետևյալ մի արտահայտություն. «Մենք ձեր պասերի կարիքը չունենք»։ Առանձնապես ցանկություն չունենալով պասեր տալ այս իշխանությանը, հարց է առաջանում շատ ողջամիտ. «Իսկ ո՞ն պասերի կարիք ունեք»։ Եթե ոչ ներսում, միգուցե Էրդողանի պասերի կարիքը, Ալիևի պասերի կարիք ունեք։ Չէ՞ որ դա այդ հարցը վերաբերվում է աշխարի բոլոր հայերին, վերաբերվում է Արցախի պաշտպանության, ազատագրման համար իրենց կյանքը զոհաբերած 12,000 եւ ավել մեր հայրենիներին։ Դա այդ հարցը ունի գոյաբանական նշանակություն եւ պետք է ստանա կոնկրետ եւ հստակ պատասխան։ Սրանից է կախված իշխանությունը կունենա արդյոք այդ թուրքական հարաբերություններում հանրային բարձր լեգիտիմություն ունեցող մանդատ եւ արդյոք այդ գործընթացում կպահպանվեն հայկական շահի ելակետային դրույթները։ Սա ընդամենը ֆիքսենք, որ առկա են նման նախապայմաններ եւ իշխանությունից ակնկալում ենք հստակ դիրքորոշում նշված 3-ի վերաբերյալ։ Դեռևս կա հնարավորություն, որպեսզի այս 3-ի վերաբերյալ հնչեն կոնկրետ գնահատականներ եւ պաշտոնական դիրքորոշումներ։ Անցնելով այսօր ներկայումս քննարկվող օրակարգին, Տիկին Գրիգորյան, ձեզ պետք է հիասթափեցնեմ, դուք ոչ տեսական, ոչ գործնական հնարավորություն չունեք հասնելու գործող մարդու իրավունքների պաշտպանի կողմից սահմանված բարձր նշաձողին, դա ձեզ համար անհասանելի բարձունք է։ Եվ սահմանությամբ սահմանված է մարդու իրավունքների պաշտպանի մեկ պահանջ, դա հեղինակությունն է։ Ձեզ պետք է ասեմ, որ առնվազն մասնագիտական հարույթը ձեզ չի ճանաչում, դուք չեք վայելում հարգանք մասնագիտական հանրույթի մոտ եւ ասեմ ավելին, չունեք նաեւ հեղինակություն։ Հետևաբար ձեր ընտրության պարագայում Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն չի ունենա իրական մարդու իրավունքների պաշտպան, ոչ միայն չի ապահովի հաջորդականությունը, այլ նաեւ լուրջ ռիսկ առաջանա հաստատված բարձր նշաձողի անկման համար։ Հետևաբար կարող ենք եզրակացնել, որ ձեր ընտրվելու պարագայում իշխանությունը կստանա անձնական օգտագործման իրավապաշտպան, այլ ոչ թե մարդու իրավունքների պաշտպան։ Սա քաղաքական գնահատական է, սա բխել է ձեր կողմից տրված մեր հարցերին տրված պատասխաններից, որտեղ դուք հետևողականորեն
խուսափեցիք իշխանության հասցեին հնչեցնել որևէ քննադատություն։ Շնորհակալություն։ Բաբկեն Թունյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։